հենց այս արվեստանոցներում են տեսել ու հասկացել անցյալ դարի մարդկանց, նրանց կենցաղը, ճակատագրերը, այստեղ կավից քանդակ են ստանում, ներկից գեղանկար, հետո ցուցադրում են 1900-ականների Երևանը։ Գերագույն հաճույք եմ ստացել, որովհետև ես տեսա Երևան, տարբեր ժամանակների Երևան, տեսա մարդկանց շնչառություն, զգացի մթնոլորտ։ Հին Երևանի շենքերի ծխացող ծխնելույզներին նաև թերլեմեզյանցիներին օգնել են այսօրվա արվեստագետները։ Նկարիչը պիտի դերասանուհին ստացնի նկարի, որպեսզի այդ նկարը անկեղծ ու ճիշտ լինի։ Երևանյան էսքիզներ ցուցահանդեսին ներկայացված են հենց ուսանողների աշխատանքները, իսկ քոլեջի շրջանավարտները քննադատի հայացքով նայում են, արդյոք նորերը իրենցից ուժեղ են։ Ուզում եմ, որ նայելուց այդ հայացքը առաջինը ձեռները խլի կամ դեմքը կամ ոտը։ Խենթը կգա խենթերի հետ հանդիպման։ Ես միշտ ասում եմ, սա խենթերի մոլորակ է։ Այսպես են սպասում Արտո Թունջբոյաջյանին, վստահ են, իրենց բյուրեղացրած ադամանդները հասարակությունը գնահատելու է։ Աքսանա Հերապետյան, Արման Թովմասյան, Հայլուր։